Բարե բարեկամներ, մեր ստեղծագործական խումբն աշխատանքային արձակուրդից հետո ուրախ է կրկին ձեզ համար աշխատել և ամեն շաբաթ պատրաստ ներկայացնել մեր կյանքի սոցիալական կողմն ու ոլորտի իրադարձությունները։ Այսօրվա հաղորդումը սկսենք երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 գիշերօթիկ հաստատությունից։ Ստեփանակերտի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 գիշերօթիկ հաստատությունը բարեկամներ շատ ունի և այս առումով կարելի ասել ուշադրության պակաս այս հաստատության սաները չունեն։ Նոր ուսումնական տարին էլ սկսեցին բարձր տրամադրությամբ։ Գեղեցիկ նվերների ու հաճելի անակնկալների նախաձեռնողն այս անգամ Ստեփանակերտի քաղաքային ոստիկանության վարչության ղեկավարությունն էր։ Նվերների փաթեթներն ու քաղցրավենիքը դեռ ամենը չէին։ Ստեփանակերտի պարարվեստի ուսումնարանի սաների գեղեցիկ կատարումները իսկական տոնական տրամադրություն հաղորդեցին թե հյուրերին և թե հաստատության սաներին ու անձնակազմին։ Պարարվեստի ուսումնարանն էլ պիտի նշել, որ նման այցեր գիշերօթիկ հաստատություն հաճախակի է կատարում։ Պարարվեստի ուսումնարանի փոխտնօրեն Ստելա Զաքարյանի ասելով, այս ամենը ամեն անգամ կազմակերպում են սիրով, որովհետև գիշերօթիկի սաներից մի քանիսը հենց իրենց լավագույն սաներից են։ Հաճելի անակնկալը ստացվեց, դե իսկ գիշերօթիկի երեխաներն էլ ուրախ էին նվեր ստացած սպորտային համազգեստների ու քաղցրավենիքի համար, իսկ տոնական տրամադրությունը ուրախ երկնող պարը կարծես եկան դառնալու ուշադրության ու հոգացության անսպառ կարիք ունեցող երեխաների առօրյայի մի փոքրիկ պատառը։ Իսկ ինչ է կատարվում մեր երկրի սոցիալական ոլորտի մյուս ասպարեզներում, անշուշտ մեր այսօրվա անդրադարձը երկրի կյանքում ընթացող կարևորագույն իրադարձությանը վերաբերում։ Մեր երկրի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կյանքում շուտով կատարվելու է կարևորագույն իրադարձություն, որն իր ազդեցությունն է ունենալու թե սոցիալական և թե տնտեսական կյանքի վրա։ Բազմից է խոսվել կենսաթոշակային բարեփոխումներից, դրա իրականացման անհրաժեշտությունից։ Լայնամասշտաբ այս ծրագրի գաղափարն ու անհրաժեշտությունը նշված էր նաև ԼՂ նախագահի նախընտրական ծրագրում, ինչպես նաև կառավարության գործնեության ծրագրում, որը նաև ազգային ժողովի հավանության էր արժանացել։ Մինչև 2014 թվականը քիչ ժամանակ է մնացել, իսկ ինչը արվել և ինչ անելիքներ դեռևս կան բարեփոխումների իրականացման ճանապարհին։ Այս հարցերի մասին խոսեցինք ԼՂ ֆինանսների և էկոնոմիկայի փոխնախարար Գրիգորի Մարտիրոսյանի հետ։ Որպեսզի մենք կարողանանք ժամանակին և պատշաճ կերպով իրականացնենք բոլոր նախապատրաստական աշխատանքները այդ համակարգը ներդնելու համար, կառավարության կողմից հաստատվել է գործողությունների պլան ժամանակացույց, և դա հաստատվել է կառավարության ապրիլի 8-ի թիվ 169 որոշմամբ, և այդ ծրագրով և այդ պլան ժամանակացույցի համաձայն ներկայումս իրականացվում են աշխատանքներ համապատասխան պետական մարմինների և համակատարողների կողմից։ Այսինքն այդ ժամանակացույցի համաձայն ժամանակացույցով սահմանված են պատասխանատու կատարող և համակատարող մարմինները, ժամկետները և ակնկալող արդյունքը, թե ինչ է ակնկալում այս կամ այն միջոցառման իրականացումից։ Կառավարության կողմից նշված պլան ժամանակացույցով որոշված էր զուգահեռ աշխատանքներ տանել միանգամից 4 ուղություններով։ Ինչ աշխատանքներ են տարվել և ինչ արդյունքներ ունենք յուրաքանչյուր ուղությամբ։ Առաջի ուղությունը դա իրավական հատվածի աշխատանքներն էին, և այդ ուղղությամբ պետք է նշել, որ աշխատանքային խմբի կողմից մշակվել է օրինագծերի փաթեթ, որը բաղկացած է 27 օրենքից, և այդ օրինագծերի ընդունմամբ պետք է, որ ներդրվի այս բազմաստիճան կենսաթոշակային համակարգը։ Ինչպես նշեցի, 27 օրենքից է բաղկացած, կուտակային կենսաթոշակների մասին, եկամտային հարկի մասին, եկամտային հարկի և պարտադիր կուտակային վճարի անձնավորված հաշվառման մասին օրենքների և այլ օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու օրենքների ընդհանուր փաթեթն է 27 օրենքից։ Եվ ներկայիս դերությամբ այդ օրինագծերի փաթեթը ընդունված է առաջին ընթերցմամբ, և հուսով ենք, որ գալիք նստաշրջանի ընթացքում այն կքննարկվի, և հուսով ենք, որ կընդունվի նաև երկրորդ ընթերցմամբ։ Դրանով իհարկե իրավական դաշտի ձևավորման աշխատանքները չեն վերջանա, և մենք պետք է օրենքների ընդունումից հետո անցնենք ենթաօրենսդրական ակտերի ձևավորմանը, ենթաօրենսդրական ընդհանուր իրավական դաշտի ձևավորմանը, և ես մի կարևոր հանգամանք, ներկայումս մենք բանակցություններ ենք վարում Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիայի հետ,
որպեսզի ԼՂ կառավարության եւ Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիայի միջև կնքվի մասնակիցների ռեյեստրի վարման պայմանագիր եւ ներկայումս այդ աշխատանքները ընթացքի մեջ են, մենք հիմա բանակցում ենք պայմանագրի կարևոր դրույթների շուրջ։ Երկրորդ ուղղությունը, որը ոչ պակաս կարևոր ուղղություն է, դա տեղեկատվական տեխնոլոգիաների հետ կապված աշխատանքներն են։ Այստեղ հիմնական դերակատարությունը հարկային պետական ծառայությանն է, որը ներկայումս աշխատանքներ է իրականացնում ազնվորված հաշվառման համակարգի համար անհրաժեշտ ծրագրային ապահովումը մշակելու ուղղությամբ։ Աշխատանքներ են իրականացում նաև Հայաստանի Պետական Եկամուտների Կոմիտեի հետ որոշակի տեխնիկական լուծումներ գտնելու համար, եւ այդ տեխնիկական լուծումները մեզ պետք է հնարավորություն տան որոշակի տվյալներ, որոշակի աշխատանքներում ներգրավել նաև մեր հայաստանյան գործընկերների օժանդակությունը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների հետ կապված նաև այլ մարմինների կողմից նույնպես աշխատանքներ են իրականացվում, ինչպիսիք են ոստիկանությունը, ֆինանսների էկոնոմիկայի նախարարությունը, արտադրության նախարարությունը եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը։ Այդ բոլոր նախարարությունների կողմից պետք է որոշակի ծրագրային ապահովում ձեռք բերվի կամ մշակվի, եւ քանի որ այս համակարգը հիմնականում կառուցված է տեղեկատվական հոսքերի փոխանակման հիման վրա, գրեթե բոլոր տեղեկատվական հոսքերը կենսատոշակային նոր համակարգի գործնական ընթացքում պետք է իրականացվեն էլեկտրոնային եղանակով, եւ դրա համար մեզ պետք է լուրջ հիմքեր տեխնիկական եւ ծրագրային ապահովում ձեռք բերելու։ Այս բարեփոխումներում ուշադրության են արժանի կազմակերպչական աշխատանքները, դրանք ներկայացնում եւ հարկատուների համար պարզաբանում է մեր զրուցակիցը։ Նախապատրաստվում է ազնվորված հաշվառման համակարգի համար անհրաժեշտ տեղեկատվությունը բոլոր հարկատուների կողմից համանուն ժամկետներում էլեկտրոնային եղանակով ներկայացման այդ գործընթացը ապահովելու համար։ Այստեղ պետք է երևի մի քիչ պարզաբանել մեր հարկատուների համար, քանի որ աշխատանքը, ինչպես ես արդեն նշեցի, գործելու է բացառապես էլեկտրոնային եղանակով, բոլոր հարկատուները կենսատոշակային բարեփոխումների շրջանակներում իրենց աշխատողների վերաբերյալ եկամտային հարկի եւ կուտակային վճարի վերաբերյալ այդ հաշվարկները պետք է ներկայացնեն հարկային պետական ծառայությանը բացառապես էլեկտրոնային եղանակով։ Եվ վերնշված այդ ծրագրային ապահովումները կոչված են հենց ապահովելու այդ գործընթացի անխափան աշխատանքը։ Իրավական ուժ ստանալու համար այդ հաշվարկները պետք է ստորագրվեն էլեկտրոնային ստորագրությամբ։ Եվ որպեսզի մենք կարողանանք ապահովենք էլեկտրոնային ստորագրության այդ ինստիտուտի ներդրումը մեր առողջականքում, բնակչության պետական ռեգիստր վարող ոստիկանության կողմից բոլոր հարկատուների ներկայացուցիչներին, այսինքն տնօրենին եւ գլխավոր հաշվապահին, այն անձանց, ովքեր ստորագրում են սովորաբար բոլոր հարկային հաշվետվությունները, տրամադրվում են նույնականացման քարտեր։ Նույնականացման քարտ դա անձը հաստատող փաստաթուղթ է, որը պարունակում է իր մեջ նաեւ էլեկտրոնային ստորագրություն։ Այսպիսով մենք պետք է եւս մեկ անգամ զգուշացնենք բոլոր մեր հարկատուներին, որ մինչև այս մոտ 1-2 ամսվա ընթացքում պարտադիր պետք է ստացվի նույնականացման քարտ ներկայանալով ոստիկանության անձնագրային բաժին։ Որպեսզի այդ գործընթացն ավելի հեշտ ու դյուրին լինի հարկատուների համար, կառավարությունն ընդունել է որոշում, որ մինչև նոյեմբերի 30-ն ընկած ժամանակահատվածում նույնականացման քարտերը հարկատուներին կտրամադրվեն անվճար։ Մինչև նշված ժամկետը դիմողները փաստորեն կխնայեն 12,000 դրամ, անվճար ստանալով նույնականացման քարտերը։ Ուստի կարող են կոչանել մեր հայրենակիցներին շտապել ձեռք բերել էլեկտրոնային ստորագրությունները։ Ներկա դրությամբ ոստիկանության կողմից արդեն շուրջ 1700 նման նույնականացման քարտ բաժանվել է, նաև կառավարության կողմից մի միջոցներ կձեռնարկվեն, որպեսզի մեր հարկատուներին ապահովենք այդ նույնականացման քարտ կարդացող սարքերով, եւ պետք է նշել, որ Հայաստանի կառավարությունը մեզ օժանդակության կարգով տրամադրել է որոշակի քանակությամբ այդ կարդացող սարքերը, եւ մենք մատչելի պայմաններով այդ էլեկտրոնային ստորագրությունների կարդացող սարքերը կտրամադրենք։ Եվս մի կարևոր հանգամանք, պայմանավորվածությունը ձեռք բերել Արցախ Բանկ ՓԲ-ի հետ,
որ իրանք ստանձնեն հաշվի օպերատորի գործառույթներ։ Հաշվի օպերատորի միջոցով է, որ մասնակիցը դիմում է եւ ընտրություն է կատարում համապատասխան ֆոնդի ֆոնդերի միջև կամ ցանկանում է տեսնել իր գումարի մնացորդը կամ ընդհանրապես ցանկացած տեղեկատվություն ստանալ իր ապագա կենսաթոշակային հաշվի վերաբերյալ։ Այսինքն ներկայանալով բանկի մասնաճյուղ քաղաքացին կարող է տեսնել իր հաշվին ինչքան գումար է մնացել, ինչքան լրացուցիչ եկամուտ է ապահովվել կամ ցանկացած այլ տեղեկատվություն իր կենսաթոշակային հաշվի վերաբերյալ։ Եվ կենսաթոշակային բարեփոխումների ամենակարևոր օղակի մասին՝ հանրային իրազեկում։ Մենք իրազեկման աշխատանքներին ներգրավել ենք բանկերին, Արցախի Պետական Համալսարանին, հաշվապահական ծառայություններ մատուցող կազմակերպություններին եւ այդ մասին իրենց հետ ստորագրվել են համապատասխան հուշագրեր, որպեսզի դրանք նույնպես որոշ չափով օժանդակեն հանրային իրազեկման աշխատանքներին եւ ներկայացնեն այդ կարևոր բարեփոխումների հասարակական նշանակության վերաբերյալ։ Կարծում եմ, որ մենք պետք է բոլոր ջանքերը գործադրենք, որ հասցնենք մինչեւ 14 թվականի հունվարի 1-ը, որպեսզի մենք լրությամբ պատրաստ լինենք եւ նաեւ մեր բնակչությունը նույնպես տեղեկացված լինի նվազագույն պայմանների վերաբերյալ։ Իդեպ պետք է նշել, որ Արցախի Պետական Համալսարանում սկսվել է նաեւ կենսաթոշակային բարեփոխումներ առարկայի դասավանդումը։ Իսկ հասարակության հետ աշխատող գլխավոր ինստիտուտը դա կառավարության որոշմամբ ստեղծված կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոնն է։ Վերջինս այսօրվա դրությամբ ակտիվորեն հանրապետության ողջ տարածքով իրականացնում է հանրային իրազեկման և ուսուցողական աշխատանքներ։ Բնակչության հետ հանդիպումները ըստ կենտրոնի տնօրենի լավագույն միջոցն են իրազեկումն ապահովելու համար։ Կենսաթոշակային բարեփոխումները առնչվում են մեզանից յուրաքանչյուրին և շատ շուտով դա կդառնա մեր բոլորիս կյանքի անբաժանելի մասը։ Հաստատված ժամանակացույցի համաձայն օգոստոս ամսվա կեսերից կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոնը սկսել է իր իրազեկման բացատրական աշխատանքները և մենք արդեն հասցրել ենք 29 համայնքներում Ասկերանի շրջանում նմանատիպ հանդիպումներ կազմակերպել և բացատրական աշխատանքներ կատարել մեր քաղաքացիների, վարձվաշխատողների, անհատներեսների հետ։ Իհարկե լինում են նաև ընդդիմախոսներ, բայց բացատրական աշխատանքներ կատարելուց, որոշ հարցերին լիարժեք պատասխան տալուց հետո գալիս ենք այն եզրակացության, որ նոր կենսաթոշակային համակարգը ավելի շատ կօգնի և կբարելավի մեր կենսաթոշակառուների կենսակերպը, քան այսօր։ Իրազեկման կենտրոնի աշխատանքներին մենք միացանք Ասկերանի շրջանի Ուխտասար համայնքում։ Այս շրջանում աշխատանքները գրեթե ավարտվում են, ինչը կենտրոնի աշխատանքների վերջ չի ենթադրում։ Նույն ժամանակացույցի համաձայն մենք հաջորդ այս ամսվա 15-ից արդեն կսկսենք Հադրութի շրջանը, այնուհետև կմեկնարկի Մարտակերտի եւ այդպես շարունակ մինչեւ տարվա վեր մենք կընդգրկենք բոլոր շրջաներում, հնարավորինս բոլոր համայնքներում կունենանք հանդիպումներ։ Կենսաթոշակային նոր համակարգի բացատրական աշխատանքները բավականին բարդ են ու մեկ հանդիպումով ժողովրդին այն հասու դարձնելը դժվար է, խոստովանում է Մարաթ Հասրացյանը, սակայն ճանոում են, որպեսզի կարողանան ավարտին հասցնել բոլոր աշխատանքները։ Աշխատանքները շատ են, բացի իրազեկման աշխատանքներից նաև մեզ սպասվում է ուսուցողական աշխատանքներ իրականացնել հարկային մարմնի հետ միասին, բայց հույսով եմ, որ մինչև տարվա վերջ մենք կհասցնենք հնարավորինս բոլոր մեր քաղաքացիներին տեղյակ պահել սպասվող բարեփոխումներին։ Իսկ հանդիպումն այս համայնքում անցավ ակտիվ մթնոլորտում։ Նախ կենտրոնի տնօրենը բնակիչներին ներկայացրեց համակարգի էությունը և ապա տեղի ունեցավ հարց ու պատասխան։ Բնակիչները անհասկանալի հարցեր շատ ունեին, պահանջներ նույնպես, որոնք ոչ բոլորն էին վերաբերում տվյալ պաշտոնյաներին։ Ինչև է կենսաթոշակային նոր համակարգին առնչվող անպատասխան հարցեր չմնացին։ Ակտիվ էին նաև նրանք, ովքեր չեն ընդգրկվելու այս նոր համակարգում։ Ավագ սերնդի կարծիքն էլ հետաքրքիր էր։ Առավել հետաքրքրական ափսոսանքն էր, որ լսեցինք հանդիպման մասնակիցներից։ Լավն է, բայց ցավոք սրտի ես չեմ կարա մասնակցեմ այդ ծրագրին, եթե ուզենամ էլ չեմ կարա, տարիքը մի 5-6 տարվա բանավանածերով թոշակի անցնի, իսկ երիտասարդները ինձ թվում է պետք է այդ ծրագրին ակտիվորեն մասնակցեն, որովհետև այսօրվա կենսաթոշակը չի ապահովի իրենց հիմիկվա ունեցածն ու պահանջները, 100%-ով չի ապահովի, դրա համար պետք է մասնակցեն։ Կողում ես կենսաթոշակային բարեփոխումներին, ինչպես տեղեկացրեց պարոն Հասարությանը, իրոք որ ռացիոնալ չեն ստանում այն մարդիկ,
որոնք ժամանակին աշխատել են թեկուսանար աշխատանքներ, ստացել ավելի բարձր աշխատավարձեր, իսկ այն մարդիկ, որոնք աշխատել են սեղանի հետևում, միևնույն փողն են աշխատում, միևնույն նպաստն են ստանում, դա սխալ է։ Այսօր ովքեր կաշխատեն այս բանակարով, ինչքան ներդրումներ կատարեն այս ֆոնդի վրա, պարզվ ապագայում կունենան ավելի փայլուն ապագա։ Ինչու պարտությունը, ինչու պետք է պարտավորված լինի բոլորը միանվակ նպաստը, անկախ նրանից ով աշխատել, չի աշխատել, կամ դա աշխատել է ծանր աշխատանք, կամ թեթև աշխատանք։ Կոնկրետ ձեր համար որքանով է մաչալի այս նոր համակարգը։ Ինձ համար կոնկրետ եթե ես կմուծեմ ամիս 6000 դրամ, դա ինձ չի խանգարում, բայց ապագայում այդ գումարը կգնա պատկերը իմ ծերության ժամանակ, դա ավելի շատ օգուտ կբերի, քան հիմա այդ 6000 դրամը։ Ժամանակի ընթացքում կկատալոգորձի, եւ եթե ես 33 տարի հետո կանցնեմ նպաստը, հուսով եմ, որ այս օրենքը լրիվությամբ արդեն կհաստատվի Ղարաբաղը, մի կատալոգորձված կլինի, վերացված կլինի ընթացքի թերությունները։ Կային նաև հակասական կարծիքներ։ Նոր կենսաթոշակների մասին լսելով ես եկել եմ այն եզրացությունը, որ դա արդյունավետ չի լինելու, որովհետև գյուղացին ոչ մի աշխատանք չունի հողովա զբաղված, նա չի կարողանա, ասենք, ոնց պետք է ինքը այդ հիմնադրամին փոխանցի, որ կարողան հետո թոշակ ստանա։ Այդ ոնց է լինելու, ես չգիտեմ։ Ես գյուղացի մարդ եմ, աշխատում եմ, իմ հիմնականում գումարը լինում է աշնանը բերքը ծախելուց հետո։ Հարցերի շատերն իհարկե բխում են համակարգի վերաբերյալ ոչ ճիշտ պատկերացում ունենալուց կամ էլ վատ տիրապետելուց, իսկ պարզաբանման ենթակա հարցեր կան, դրանցից մի քանիսին պատասխանում է կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոնի մասնագետը։ Այսպես, ինչ եղանակով պարտադիր կուտակային բաղադրիչի մասնակիցը կարող է ստանալ իր կուտակային կենսաթոշակը։ Պարտադիր կուտակային կենսաթոշակի ստացման ձևը կախված է մասնակցի կենսաթոշակարուի կենսաթոշակային հաշվում առկա գումարների չափից։ Կենսաթոշակային տարեկանից հետո մասնակիցը կենսաթոշակը կարող է ստանալ 3 ձևով։ Դրանք են անուիտետի ձևով, միանավակ վճարի ձևով և ծրագրային վճարի ձևով։ Եթե կենսաթոշակարուի կենսաթոշակի անցման ժամանակ նրա կենսաթոշակային հաշվում առկա գումարները ամենասահ հավասարաչափ բաժանելուց հետո կազմի մինիմալ կենսաթոշակի այն 13000 դրամի 75%-ը, սակայն չգերազանցի այդ գումարի հնգապատիկը, այսինքն 13000-ի հնգապատիկը կազմա 65000 դրամ, ապա այդ կենսաթոշակարուն պարտավոր է ընտրել որևէ ապահովագրական ընկերություն և նրա հետ կնքել անուիտետի պայմանագիր։ Անուիտետի պայմանագիրը լինում է 2 ձևի, դա 5 կամ 10 տարով երաշխավորված անուիտետն է և ամուսինների անուիտետը 5 կամ 10 տարով երաշխավորված։ Երկուսի դեպքում էլ կենսաթոշակը կենսաթոշակարուներին տրվելու է անուիտետի դեպքում ծմա, այսինքն մինչև կենսաթոշակարուի կյանքի վերջ։ Տարբերությունը կայում է նրանում, եթե այդ կնքված ժամանակահատվածում 5 կամ 10 տարի կնքված ժամանակահատվածում կենսաթոշակարուն մահանա, ապա իր չվճարված գումարը այդ ժամանակահատվածում եթե մահանա, փոխանցվելու է իր ժառանգներին։ Իսկ ամուսինների անձի դեպքում առաջնահերթությունը առաջին հերթին տրվելու է ամուսիններից մյուսի, կնոջը կամ ամուսնու։ Իսկ եթե ամուսիններից երկուսն էլ մահանան, ապա այդ դեպքում արդեն մնացորդային մասը փոխանցվելու ժառանգների կենսաթոշակային հաշվում։ Հաջորդը դա ծրագրային վճարն է։ Ծրագրային վճարը ըստ մասնագետի դա կենսաթոշակարուի կենսաթոշակի ամենամյա հավասարաչափ բաշխման սկզբունքով տրված վճարումների չափն է։ Եթե կենսաթոշակարուի կենսաթոշակի անցնելուց հետո նրա ամենամսյա հավասարաչափ գումարը, կուտակած գումարը կազմի մինիմալ կենսաթոշակի 13000 դրամի 75%-ը մինչև, ապա այդ կենսաթոշակարուն կարա իր այդ գումարը ստանա միանավակ ձևով կամ ծրագրային վճարների ձևով։ Ինչպես նաև ծրագրային վճարը նրան կտրվի նաև հինգապատիկ գերազանցող գումարի չափով։ Եթե իր կուտակած գումարը ամենամսյա հավասարաչափ բաժանելու դեպքում իր գումարը կազմի մինիմալ կենսաթոշակի 13000 հինգապատիկից ավել, ապա այդ ավել մասով հինգապատիկի չափով նա պարտավոր է կնքել, ինչպես ասացի, անուիտետի պայմանագիր, իսկ ավելացած գումարի չափով նա կարող է ընտրել կամ միանվագ ստանալու ձևը, կամ ծրագրային վճարի ձևը։ Եթե կենսաթոշակարուն մինչև կենսաթոշակի անցման տարիքը լինի 3-րդ կարգի անաշխատունակ ճանաչի, այսինքն նա չկարողանա այլևս աշխատել հիվանդության պատճառով, ճանաչի 3-րդ կարգի աշխատանքային անաշխատունակություն ճանաչվի,
ապա նրան կտրվի այդ իրակուտակած գումար, միանավակ ձևով։ Միանավակ գումարի տրման երկրորդ ձևը դա, եթե լղը քաղաքացին մշտական բնակության նպատակով մեկնում է արտասահման, մշտական բնակության պայմանով, ապա այդ գումարը էլ նույնպես իրան կտրվի միանավակ ձևով։ Հաջորդ ձևը դա օտարերկրած քաղաքացին, եթե աշխատելուց հետո լղի տարածքում մեկնում է իր մշտական բնակության վայր, էլ նույն ձև իրան այդ գումարը միանավակ կարգով կտրվի։ Երրորդ ձևը դա միանավակ վճարի ձևն է, որը բացի թվարկված ձևերից կտրվի նաև հետևյալ դեպքերում։ Միանավակ վճարի ստացման հաջորդ փուլը դա, եթե մարդը իր աշխատանքի ընթացքում կամ կենսաթոշակի ժամանակ ծանր հիվանդությամբ տարապելու դեպքում, ծանր հիվանդությամբ հիվանդանում է, կյանքին սպառնող հիվանդությամբ տարապելու դեպքում, բուժելու համար հատկացում է այդ միանավակ գումարը առողջության բուժման համար ծախսելու նպատակով։ ԼՂ քաղաքացու, ինչպես նաև օտարերկրյա քաղաքացու այլ պետություն մեկնելու դեպքում, այս երկու դեպքում միանավակ գումարը նրանց միանավակ ձևով չի տրվում, այլ այդ կուտակած գումարը տեղափոխում է օտար պետության պետություն, որտեղ իրանք տեղափոխում են, պետության մեջ գտնվող կենսաթոշակային իրենց ֆոնդի հաշվին։ Եթե տվյալ պետությունում չգործում կենսաթոշակային այդպիսի ֆոնդ, ապա նրան կենսաթոշակը կարողանում են ստանալ միայն կենսաթոշակի անցնելուց հետո, ու այդ դեպքում ամենամսյա հավասարաչափ վճարման մարումներից հետո այդ կենսաթոշակները փոխանցում են իրանց այդ պետությունում, օտարերկրյա պետությունում գտնվող բանկային հաշվին։ Կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոնի մասնագետները նաև պատրաստակամություն հայտնեցին պատասխանել մեր քաղաքացիների ցանկացած հարցերի, լինի դա անմիջական հանդիպումների, կենտրոն այցելությունների ձևով, թե անուղակի եղանակներով, որովհետև ներդրվող նոր կենսաթոշակային համակարգը մեր քաղաքացիների կյանքի անբաժանելի մասն է դառնալու։ Իսկ մեր այսօրվա հաղորդման համար այսքան էինք նախատեսել, կհանդիպենք սիրով ու հաջորդ չորեքշաբթի։ Առայժմ։